Ազգային ժողովի մեծար գնահագահ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում լրացումներ կատարելու եւ քրական օրենսգրքում լրացում կատարելու օրենքների նախագծերի փաթեթը։ Նախագծերը մշակվել են հիմք ընդունելով այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունում հայտարվել է արտակարգ դրություն, որի շրջանակներում անձանց հիմնական իրավունքները սահմանափակվում են, սակայն որոշ սահմանափակումների դեպքում մեր օրենքներով նախատեսված չեն կոնկրետ իրավական հետևանքներ, հետևաբար այս լրացումներով ապահովելու է արտակարգ դրության իրավական ռեժիմի սահմանված կարգը, բանն այն է, որ ներկայումս անձինք մեկուսացվում եւ ինքնամեկուսացվում են, հիմք ընդունելով այն հանգամանքը, որ համաճարակի կանխման եւ դրա հետևանքները նվազագույնի հասցնելու համար այդ միջոցառումների անհրաժեշտությունը կա, սակայն ոչ բոլոր քաղաքացիներն են, որ հոժարակամ են ինքնամեկուսացվում կամ մեկուսացվում կամ դրա ընթացքում հարգելի պարոն Դամիրյան, մի վարկյան, հարգելի պարոն փոխնախարար, այդ ամեն ինչը շատ ճիշտ եք ասում եւ մենք դեռ քննարկելու ենք ձեր ներկայացված օրենքի նախագծերի փաթեթը քիչ անց, այժմ մենք քննարկում ենք 24 ժամյա ռեժիմի ազգային ժողովի որոշման նախագիծը եւ ըստ էության պետք է սա քննարկենք, քվեարկենք, ես խնդրում եմ դուք այդ նախագիծը ներկայացրեք հիմա շատ համառոտ իհարկե, որովհետեւ շատ մանրամասնելու կարիք չկա։ Եվ հետո արդեն հիմնական փաթեթի համար կհրավիրեմ, համեցեք պարոն Դանելյան։ Հրատապությունը պայմանավորված է նրանով, որ առաջկայում շաբաթ-կիրակի օրեր են եւ մեկուսացված եւ ինքնամեկուսացված անձանց դեպքում մենք մոտավոր ունենք 600 մեկուսացված անձինք եւ համաճարակի հետագա կանխարգելման նպատակով սա առաջնահերթությունը, դրանով ապայմանավորված հրատապությունը։ Հետևաբար առաջարկում ենք 41-րդ հոդվածի 6-րդ մասի հիմքով հրատապ կազմակերպել երկու լրացում, առաջարկող լրացումների քննարկումը։